Տրիբունայում եմ եղել, նստած տեսել եմ։ Միակ զորախումբը, որը քայլելուց կիքս տվեց, այսինքն ավտոմատավորների անցման ժամանակ իրենց մեկի ձեռքից այդ ինքնաձիգը ընկավ եւ ինքը ստիպված կռացավ որ վերցնի, որ շարքերը խառնվեցին։ Այսինքն ադրբեջանցիները միակ կիքս տվածն են եղել այդտեղ, սա էլ երևի ինչ-որ խորհրդանշական բան է, որովհետև այդտեղով անցնում են մարդիկ, ովքեր այդ դերակատարումը չեն ունեցել եւ ցավոք սրտի չի անցնում հայկական զորախումբ, որը փառահեղ ուղի է անցել, ասենք մենակ այն, որ Թամանյանի 89-րդ դիվիզիան, ասենք Բեռլին են հասել եւ ֆաշիզմի դեմ տարած հաղթանակում մենք մեր լուրջ ներդրումը ունենք, այդտեղ մենք տիրոջ կարգավիճակով կարող եմ ասել, որ ես օրինակ ինձ տիրոջ կարգավիճակում եմ զգացել այդտեղ, ոչ թե հյուրի, այլ իմ պապերը կռվել են, հայ ժողովուրդը կռվել է, մինչև 500-600 հազար զորակոչիկ է եղել մասնակից, նաև ոչ միայն սովետական Հայաստանից, ամբողջ աշխարհից։ Այդքան զոհ ենք տվել, մենք տիրոջ կարգավիճակում ենք այդտեղ գտնվում։